Բարի լույս, եթերում առողջ առավոտն է։ Վերջին շրջանում համացանցը ողողված է մլակների միջոցով փոխանցվող եւ երեխաների մահվան պատճառ հանդիսացող հիվանդության լեշմանիոզի մասին պատմող բազմաթիվ նյութերով։ Այսօր մասնագետի օգնությամբ կփորձենք հասկանալ, թե որքանով են այս տեղեկությունները համապատասխանում իրականությանը։ Իսկ այս պահին առաջարկում եմ դիտել տեսանյութը, որը մակաբույսների միջոցով տարածվող հիվանդությունների մասին է։ Տարեկան ավելի քան 1 միլիոն մարդ է մահանում մոծակների, ճանճերի, տիզերի եւ այլ միջատների միջոցով փոխանցվող հիվանդություններից։ Այս փոխանցվող հիվանդությունները, որոնցից են մալարիան, արևադարձային տենդը, դեղին տենդը, ճապոնական էնցեֆալիտը, շագասի հիվանդությունը եւ լեշմանիոզը, առաջացնում են քրոնիկական հիվանդություններ։ Կլիմայի բնական միջավայրի փոփոխությունը, միջազգային առևտրի եւ ճամփորդությունների աճն ավելի շատ են նպաստում այս հիվանդությունների տարածմանը։ Դրանցից ամենաշատը տուժում են աղքատ երկրների բնակիչները, հատկապես նրանք, ովքեր ապրում են խուլ գյուղերում, հեռու առողջապահական ծառայություններից։ Խնդիրն այնքան լուրջ է, որ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը 2014-ին ապրիլի 7-ը նվիրեց ինֆեկցիոն հիվանդություններին, եւ որվա կարգախոսը ընտրեց փոքր խայթոց մեծ վտանգ։ Այդ օրը մարդիկ կոչարեցին աշխարհին միջոցներ ձեռնարկել հիվանդությունների տարածումը կանխելու համար։ Լեշմանիոզի դրատարածման պատճառների մեր երկրում այդ հիվանդության տարածվածության աստիճանի մասին խոսենք առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնի փոխանցողով պայմանավորված եւ մակաբուծային հիվանդությունների համաճարակաբանության բաժնի պետ բժշկական գիտությունների թեկնածու Լուսինե Պարոնյանի հետ։ Բարի լույս, Լուսինե։ Բարև ձեզ։ Ինչ է իրենից ներկայացնում լեշմանիոզ հիվանդությունը եւ ինչպես է տարածվում։ Լեշմանիոզը դա մի հիվանդություն չէ, հիվանդությունների խումբ է։ Աշխարհում կան 3 տեսակի լեշմանիոզներ՝ մաշկային, մաշկալորձային եւ ընդերային։ Հայաստանում պատմականորեն արձանագրվել է ընդերային եւ մաշկային լեշմանիոզի տեսակները, բայց վերջին տարիներին մենք մաշկային լեշմանիոզի դեպքեր չենք արձանագրում։ 99 թվականից այս կողմ արձանագրվում են միայն ընդերային լեշմանիոզի դեպքեր։ Լեշմանիոզը դա միաբջիջ նախակենդանիներով հարուցվող հիվանդությունն է, ներբջջային մակաբույծներ են լեշմանիա ցեղին պատկանող, որոնք տարածվում են մլակների միջոցով։ Հայաստանի Հանրապետությունում առկային 12 տեսակի մլակներ, որոնք կարող են փոխանցել այս հիվանդությունը։ Հիվանդության աղբյուրը շնազգիներն են՝ բոլոր տեսակի եւ վայրի եւ ընտանի շները, թափառող շները։ Վերջին շրջանում այս հիվանդության մասին շատ են խոսում եւ մեծ անհանգստություն կա։ Արդյոք խնդիրը այդքան լուրջ է եւ տարածումը ավելի է մեծացել։ Այս հիվանդությունը առողջապահության համաշխարհային կազմակերպությունը դասում է այսպես կոչված մոռացված, արհամարված հիվանդությունների թվին, որովհետև անգամ աշխարհում այս հիվանդության վերաբերյալ ճշգրիտ վիճակագրություն չկա, հատկապես մաշկային լեշմանիոզի առումով, որը ավելի թեթև ձևն է։ Մարդիկ հիվանդանում են, բարվոք վիճակը լինում, լավանում են եւ անգամ չեն էլ դիմում բժշկի։ Հիվանդանում են հիմնականում աղքատ երկրների բնակչությունը։ Հայաստանի դեպքերը մենք չենք կարող համապատել մեր նույնիսկ մեր հարևան երկրների հետ։ Օրինակ Վրաստանում տարեկան 200-ից ավել դեպք է գրանցվում, իսկ Հայաստանում միայն ընդերային լեշմանիոզն է գրանցվում, ինչպես նշեցի, եւ տարեկան մինչեւ 14-15 դեպք է գրանցվում։ Իսկ որն է այս վերջին շրջանում տիրող անհանգստության պատճառը եւ արդյոք իրոք անհանգստանալ պետք է, թե ցուցանիշը չի փոխվել։ Մենք միշտ էլ արձանագրել ենք դեպքեր, երևի անհանգստությունը կապված է վերջին դեպքի հետ, որ մենք ունեցանք, մահվան դեպք Լոռու մարզի շնող գյուղից, բայց դեպքեր մենք միշտ էլ ունեցել ենք։ Մեր Նորք ինֆեկցիոն հիվանդանոցում երեխաները բարեհաջող բուժում են ստանում եւ մեկնում են տուն։ Բուժումը անվճար է, հիվանդանոցը ապահովված է դեղորայքով, անվճար երեխաները բուժվում են։ Երևի ավելի շատ այդ դեպքի հետ կապված է անհանգստությունը, բայց նորից եմ կրկնում, մեր հարևան երկրների հետ համեմատած մեր հիվանդության դեպքերի թիվը շատ ցածր է, ինչպես նաև բուժման ելքը մեծ մասամբ բարվոք է լինում։ Ինչ ախտանշաններ ունի հիվանդությունը, ինչպես կարելի է հասկանալ, որ երեխան հենց այս հիվանդությունն ունի։ Լեշմանիոզը այն տեսակետից է բարդ, որ առաջին նշանները նման են մնացած բոլոր ինֆեկցիոն հիվանդություններին, լինում է ջերմություն, ընդհանուր թուլություն, ախորժակի անկում, երեխայի մոտ քաշի կորուստ է լինում, միայն լյարդի փայծախի մեծացումը կարող է բժշկին հուշել, որ կարող է լեշմանիոզ լինել, որտեվ արյունաստեղծ օրգաններն են ախտահարվում եւ լինում է փայծախի, հատկապես փայծախի չափերի մեծացում։
որոշ չափով մեծ ամենաֆշային հանգույցները։ Ծնողները իրենք չեն կարող ախտորոշել, անպայման բժիշկը պետք է ախտորոշի, կասկածի եւ ուղարկի ավելի մասնագիտական հետազոտման, որտեղ ախտորոշումը ինքը շատ բարդ է։ Իրականացվում է ոսկրածուցի պունկցիա, այդ քսուկը դիտարկում են, այդ քսուկը մանրադիտակով մակաբուծաբանական հետազոտության է ենթարկվում Երևանում։ Ինչպես կարելի է պաշտպանվել հիվանդությունից, ասում են, որ պետք է զերծ մնալ, հեռու մնալ մլակներից, բայց ինչպես կարելի է դա անել։ Նախ պետք է մեր շրջապատը մաքուր պահել։ Ընդհանրապես մլակները զարգանում են, բազմանում են օրգանական աղբի կուտակումներում, այդ պատճառով եւ մլակի թռիչքի հեռավորությունը 1.5 կիլոմետր է, մինչեւ 1.5 կիլոմետրի հարկը ավելի քիչ է լինում, պետք է աղբը թափել դրա համար նախատեսված վայրերում եւ հետամուտ լինել աղբի ժամանակին հեռացմանը, որպեսզի հնարավորինս օրգանական աղբի կուտակումներ չլինեն եւ մլակները չունենան իրենց զարգացման համար նպաստավոր պայմաններ։ Եւ մլակների խայթոցներից խուսափելու համար պետք է ամռան ամիսներին գոնե ցանցապատել պատուհանները երեխաներին, եթե 3 ժամերին դուրս են հանում, պետք է երկարաթև հագուստ հագցնել, մարմնի բաց մասերին քսել ռեպելենտներ, որպեսզի խուսափենք մլակների խայթոցից, կամ եթե դրսում են գնացնում երեխային, անպայման ցանցով պատեն օրորոցը, որպեսզի հնարավորինս մլակներից երեխաները զերծ մնան։ Իսկ ինչպես է բուժվում հիվանդությունը եւ վերջնական բուժում գրանցում ենք։ Իհարկե վերջնական բուժում գրանցում է, որտեղ հատուկ դրա համար նախատեսված մասնահատուկ բուժում գոյություն ունի լեշմանիոզի, ինչպես նշեցի, մեր նոր ինֆեկցիոն հիվանդանոց ապահովված է դեղորայքով, անվճար ստանում են բուժումը, հիվանդությունը հնարավոր է վերջնական բուժել եւ երկրորդ անգամ չի կրկնվում հիվանդությունը։ Ուղղակի կասկածել ախտանշաններ լինելու դեպքում պետք է անմիջապես դիմել բժշկի։ Անցյալ տարի առողջապահության եւ գյուղատնտեսության նախարարների համատեղ իրականացվեց մեծ ծրագիր լեշմանիոզի հետազոտության, ինչպես նաև մենք իրականացրեցինք սեմինար խորհրդակցություններ բուժաշխատողների շրջանում եւ այլ շահագրգիռ գերատեսչությունների, այսինքն կոմունալ տնտեսությունների տեղական ինքնակառավարման մարմինների անասնաբուժների շրջանում, որպեսզի հնարավորինս կանխարգելենք լեշմանիոզի հիվանդությունը եւ բուժաշխատողների համար, որպեսզի նրանց գոյությունը բարձրանա եւ կարողանան ժամանակին ախտորոշել։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Ինչպես հասկացանք, խնդիրն այդքան էլ լուրջ չէ եւ անհանգստության կարիք չկա։ Հիվանդությունը միշտ էլ մեր երկրում տարածված է եղել եւ ամեն բան վերահսկողության տակ է։ Առողջ եղեք։